պատասխում մնալ այստեղ։ Միչև վերջ։ Իշքան կետը։ Միչև բաց թողեմ։ Իսկ եթե բաց չթողեն, որովհետև մինչև հիմա շարունակում են պահել նրան ճաղերի հետ։ Մնալ ենք մնա։ Դե ծուրտա, բայց հաղթահարելով սրտին դիմակայում ենք էլի։ Շատ ծուրտալն, բայց չի կոտրում մեզ ծուրտը։ Ինչքան եք պատրաստվում մնալ։ Ձեզ նաև կոչ արեցին, որ չվնասեք ձեր առողջությունը, հաց բերող առանց, այն էլ ծանր վիճակում է նաև Անահիտ Բախշյաններ կոչանում, որ չնստեք նստացույցի։ Սենց ասեմ, կարող են նստացույցը դադարեցնել, բայց պայքարենք արդեն ուրիշ մեթոդներով, բայց պայքարը մինչև վերջ լինելու է։ Այսպես ասեմ, մենք սասնածուռ ենք, ու մեր պայքարը լինելու է մինչև վերջ։ Հաց բերողը արդեն իսկ հաղթել է բոլորին, ռեժիմը փրփուրներից է կախված ու նա հաղթել է։ Դուք Արայիկ Խանդոյանի աղջիկն եք, չէ՞։ Ինչքան ժամանակ եք այստեղ։ Ես անցած օրն եմ եկել, բայց այսօր արդեն ժամը 4-ից։ Ու իրանք ասում են, որ մենք մեր առողջությունը չվնասենք, բայց իրանք նպաստում են, որ հաց բերողը հենց իր առողջությունը վնասի։ Ու ամեն ինչով են նպաստում դրան։ Հիմա սխալ են իրանք, թե մենք, որ պայքարում ենք դրա համար։ Մենք գտնվում ենք 4 օր ազատության հրապարակում, լուսացնում ենք, անդադար ստեղ ենք, անդադար հարցազրույցներ ենք տալիս, մարդկանց տեղեկ ասում ենք, ինչի մասին այս հավաքը, ինչա իրանից ներկայացնում, հաց բերողի մասին ենք պատմում։ Մեր նպատակը հենց այդ էր, ստեղ գտնվելով, մեզ նեղություն տալով, մրսելով, մի քիչ վատ զգալով, գաղափարը տարածենք ու մարդկանց փողոցանենք, ոտքի կանգնացնենք։ Հիմա մի երկու խոսք ուզում եմ ասեմ ոստիկանական ճնշումների մասին, որը կրկին շատ մեծ դեր ունի այս ամեն ինչի վրա, որ շատ քիչ մարդ է գալիս։ Ով գալիս ազատության հրապարակ, հիմնական նստացուցավորների մասին է խոսքը, երևի մի ժամ, երկու ժամ հետո ինֆորմացիա ստանում, որ իրասում ոստիկանությունը գնացել է, ու կապ չունի չափած թե անչափած։ Ու հիմա մի 3-4 օրինակ ասեմ, թե ինչ է եղել։ Անչափածին տարել են բաժին եւ ասել են սպառնալիք տեսքով, որ կդարձնեն ինվալիդ։ Շարունակեմ։ Գնում են համալսարաններ ուսանողների հետևից, ովքեր որ մասնակցում են։ Մեքենաներով գնում են մասնակիցների հետևից, ոտքով են գնում, համազգեստով ոստիկաններն են գնում։ Գիշերը ով մոտենում է ստեղ, 5 րոպե հետո գալի ասում են, այս ինչ անազգանով մարդը ստեղ է։ 2 գիշեր եկել են տվյալներ են վերցրել, այս են արել, այն են արել, կոնկրետ մարդկանց դեմ բան են անում, արշավ ասեմ, ինչ ասեմ, որ ստեղ մարդ չհավաքվի։ Բայց, հա, մարդավոր սա, ինչ է, այդ իրան ստրատեգիան է, այդ նշանակում ամենք ուրեմն ճիշտ են գործում, որ տենց է, որտեվ ամեն մի երթի ցույցի հետո նման պատկեր մենք չենք տեսնում, էլի կոնկրետ մենք ճիշտ բան ենք անում, դրա համար է իրանք տենց ընկած են հետևից ու չեն թողնում, որ ստեղ մարդ հավաքվի։